Ամեն հայր Եկես սարքայություն քո եղիցին կամք քո որպես երկինս եւ երկրի ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկյաց մեզի չարե Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն իմաստություն հոր Հիսուս տուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն Համեցեք Մեկ երկու րոպե սպասենք, հա? Լավ, մենք գործ կարաքելոց ենք հասել, գործ կարաքելոցի 24-րդ գլուխն ենք հասել, եթե հիշում եք այն հատվածը, որտեղ, որ Պետրոս առաքյալին ձերբակալել էին և Պետրոս առաքյալը Փիլիպոս Կուսակալի մոտ էր, ով սպասում էր, որ Երուսաղեմից քահանաներ, այսինքն նրան մեղադրողները գային և նաև մեղադրողների հետ ներկայությամբ կամ մասնակցությամբ Պողոս առաքյալի դատը կատարեին։ 5 օր հետո Անանիա քահանայապետը մի քանի ծերերի և Տերտուղիոս անունով ճարտախոս մի մարդու հետ եկան Փիլիպոսի մոտ և Պողոս առաքյալի մասին վկայություն տվեցին, ամբաստանելով Պողոս առաքյալին, ասելով, որ Պողոս առաքյալը մոլորեցնում է ժողովրդին և հերձվածող ուսմունք տարածում ժողովրդի մեջ, հրյա ժողովրդի մեջ նկատի ունի։ Իրականում այստեղ, ինչպես նախորդ բոլոր դրվագներում, Պողոս առաքյալին ուղղված մեղադրանքները շինծու էին, որովհետև եթե մենք նայենք, թե Ֆելիքս Կուսակալին ինչ է ասում Տերտուղիոսը, ով իբրև ճարտախոս մարդ նախաձեռնությունը վերցրել էր ամբաստանության իր ձեռքը, ասում է հետևյալը. այս ազգը մեծ խաղաղություն և գործերի կարգավորություն է գտել քո խնամքի շնորհիվ։ Սա բնականաբար քծնանք էր Ֆելիքս Կուսակալին, ով բնականաբար և վախենում էր դատը ավարտին հասցնել և նաև վախենում էր Պողոս առաքյալին ազատ արձակել, թե ինչու քիչ հետո դրա մասին էլ նաև մենք կիմանանք։ Ամեն բանի համար և ամենուրեք քեզնից շնորհակալ և մեծապես երախտապարտ ենք, ով պատվական Ֆելիքս, բայց որպեսզի ավելորդ հոգնություն չպատճառեմ քեզ, աղաչում եմ, որ քո ներողամտությամբ լսես մեր հակիրճ խոսքը։ Մենք գտանք, որ այս մարդն ամբողջ աշխարհում գտնվող բոլոր հրեաների
ապականողն ու խռովեցնողն է եւ նազովրեցիների հերձվածի առաջնորդը։ Նա տաճարն իսկ փորձեց պղծել, նրան բռնեցինք եւ կամեցանք դատել ըստ մեր օրենքի, բայց եկավ Լուսիաս հազարապետն ու մեծ բռնությամբ մեր ձեռքից հափշտակեց, հրամայելով, որ նրան չարախոսողներն էլ քեզ մոտ գան։ Նրան դու ինքդ կրկին դատելով կկարողանաս վերահասու լինել այն ամենին, ինչի համար մենք ամբաստանում ենք նրան։ Եվ բնականաբար քահանայապետներն ու ծերերը, ովքեր որ եկել էին Ֆելիքս կուսակալի մոտ, հաստատեցին այս ամբաստանությունը։ Բնականաբար ամբողջությամբ սուտ էր եւ զրպարտում էին Պողոս Արաքյալին եւ կեղծ վկայություն էին տալիս, նախ այն, որ եւ բնականաբար Ֆելիքս կուսակալը դա հասկանում էր շատ լավ։ Հասկանում էր, որ այս ամեն ինչի մեջ կա ձևապաշտություն, կեղծավորություն հանդեպ իր անձը եւ նաեւ հասկանում էր, որ մեղադրանքները Պողոս Արաքյալին ուղված մեղմ ասած սուտ էին, որովհետեւ նախ Պողոսին ներկայացնել իբրև ամբողջ աշխարհում ապրող հրեաների խռովարար, նրանց մեջ խռովություն գցող, պառակտող, ոչ մի կերպ բնականաբար սա իրականությանը չի համապատասխանում, որովհետև մենք մինչև այս էլ, երբ որ գործք առաքելոցը ուսումնասիրում էինք եւ նախորդ գլուխներում հետևում, թե Պողոս Արաքյալը որ քաղաքում, որ համայնքում ինչ գործունեություն է ծավալել եւ առհասարակ ինչպես է վերաբերվել մարդկանց եւ մասնավորաբար հրեաներին, բնականաբար այնտեղ խռովություն արտնասնելու կամ պառակտելու որևէ ձգտում կամ նպատակ Պողոս Արաքյալը չէր ունեցել, կամ ներկայացնում են որպես նազովրեցի հերձվածի առաջնորդ։ Պողոս Արաքյալը առաջնորդ չէր ոչ մի հերձվածի։ Առավել եւս, եթե, այսպես, ընկալենք, որ քրիստոնեությունը իրենք համարում էին հերձված, Պողոս Արաքյալը այստեղ էլ առաջնորդ չէր։ Պողոս Արաքյալը առաքյալներից կամ քարոզիչներից մեկն էր, բայց երբեք Պողոս Արաքյալը առաջնորդ որպես այդպիսի, որտեղ ինչքան իրավունքներ ուներ Պողոս Արաքյալը առաջնորդ կոչվելու քրիստոնեական համայնքներում եւ եկեղեցում, նույնքան ունեին բոլոր եւ ավելիով ունեին բոլոր մյուս առաքյալները։ Խոսքս Տիրոջ 12 առաքյալների մասին, այսինքն որպես առաջնորդ այն էլ հերձվածի Պողոս Արաքյալին ներկայացնել։ Սա էլ մեղմ ասած հեջուրյանք է։ Կամ այն մեղադրանքը, որ Պողոս Արաքյալը պղծել է տաճարը։ Մենք շատ լավ տեսնում ենք նույն գործք առաքելոցում, որ ընդհակառակը Պողոս Արաքյալը մաքսիմալ փորձեց պահել բոլոր այն կանոններն ու օրենքները, որոնք հարիր են տաճար մտնող ուխտավոր մարդուն։ Եվ երբևէ Պողոս Արաքյալը նման քայլի չի գնացել։ Եվ Պողոս Արաքյալը նույնպես պատասխանում է այս մեղադրանքին, ասելով, որ գիտեմ տարիներ ի վեր դու այս ազգի կուսակալն ես, ուստի իմ խնդրի մասին հոժարությամբ պատասխանում եմ։ Ինչպես որ կարող ես իմացած լինել, 12 օրից ավելի չէ, ինչ ես Երուսաղեմ եմ բարձրացել երկրպագություն անելու։ Ինձ ոչ տաճարում որևէ մեկի հետ խոսելիս են տեսել կամ իմ շուրջ բազմություն հավաքելիս, ոչ ժողովարանում, ոչ էլ քաղաքում։ Ոչ էլ կարող են քեզ այժմ ապացուցել այն, ինչի համար ինձանից չարախոսում են, բայց խոստովանում եմ քեզ, որ համաձայն այն ճանապարհի, որի մասին ասում են հերձված է, այսպես եմ պաշտում իմ հայրենի Աստծուն, հավատալով այն ամենին, որ գրված է օրենքում եւ մարգարեների մեջ։ Հույս ունեմ առ Աստված, որ ինչպես դրանք էլ են ակնկալում, նկատի ունի հրեաներին, փարիսեցիներին, որ արդարների եւ մեղավորների հարություն է լինելու, դրա համար ինքս էլ ճգնում եմ եւ Աստծո եւ մարդկանց առաջ միշտ մաքուր խիղճ ունենամ։ Բազում տարիներից հետո եկա ողորմություն անելու իմ ազգի մեջ եւ զոհեր մատուցելու, որոնցով սրբված էի, երբ ինձ գտան տաճարում, ոչ բազմության հետ էի, ոչ քո առաջ, ոչ էլ խռովարար ամբոխի։
Ասիացի հրյաներից ոմանք պետք է գային քո առաջ եւ ամբաստանեին ինձ։ Եթե իմ դեմ մի բան ունենային եւ կամ հենց նրանք թող ասեն, թե ինչ անիրավություն են գտել իմ մեջ, մինչ Ատյանի առաջ էի կանգնած, բայց բացի իմ այն մեկ խոսքից, որ բարձրացայն ասացի, երբ կանգնած էի նրանց առաջ, մեռելների հարության համար եմ այսօր դատվում ձեզանից։ Պողոս Արաքյալը շատ հստակ ակնարկում է այն, որ բոլոր այս մեղադրանքները, որ ինձ ներկայացված են, որևէ կերպ հնարավոր չէ ապացուցել։ Իրենք մեղադրողները չեն կարող ապացուցել եւ սա ընդամենը հերյուրյանք է։ Եվ մյուս կարևոր պայմանը, որ Պողոս Արաքյալը այստեղ խոսում է, կրկին ինքը առիթ օգտագործում է խոսելու մեռելների հարության, հանդերձյալ կյանքի եւ առհասարակ հարության հույսի մասին։ Այսինքն ոչ միայն ինքը արդարանում է, այլ նաև շարունակում է քարոզել կամ շարունակում է սովորեցնել։ Ֆելիքսը այս ամենը իմանալով հանդերձ հետաձգում է Պողոս Արաքյալի վճիռը, դատը հետաձգում է, քանի որ շատ լավ գիտեր եւ փարիսեցիների մեղադրանքների կեղծ լինելը եւ նաեւ Պողոս Արաքյալի հանգամանքը եւ նաեւ անմեղ լինելը։ Այսինքն սա կրոնական հոգեվոր հարց էր, որը վերաբերում է իրենց ներքին հարաբերություններին, հրեա ժողովրդի ներքին հարաբերություններին։ Ֆելիքսը եկավ նաեւ Պողոսի հետ հանդիպման առանձին իր կնոջ հետ, Դրուսիղայի, որը հրեա էր, որի հետ ամուսնացել էր մեղք գործելով, քիչ հետո կասեմ ինչի մասին է խոսքը, Դրուսիղան Եթովպիայի թագավորի կինն էր, կներեք, Եմենի թագավորի կինն էր, ով Հերովդես Ագրիպասի աղջիկն էր։ Պատմիչները ասում են, որ Ֆելիքսը գուշակների օգնությամբ գայթակղում է այս աղջկան, այս կնոջը, որ ամուսնալուծվում է եւ ամուսնանում է Ֆելիքսի հետ։ Այս փաստը ինչու է կարևոր, որովհետեւ երբ որ Պողոս Արաքյալը եկավ իր կնոջ հետ, ով հրեա էր, հավանաբար իր կնոջը բերեց նաև նրա համար որպես վկա, որպես ականատես կամ հրեա ժողովրդին իմացող մեկը, կրոնը օրենք իմացող մեկը, որ ինքն էլ հասկանա, արդյոք Պողոսի գործողությունների մեջ կամ Պողոսի ընթացքի մեջ որևէ դատապարտելի հանգամանք կա թե ոչ, այստեղ Պողոսի հետ զրույց են ունենում։ Եվ Պողոսը, երբ որ խոսում է Ֆելիքս կուսակալի հետ, խոսում է արդարության, խոսում է ժուժկալության, գալիք դատաստանի, հարության եւ հարությանը պատրաստ լինելու մասին։ Եվ Ֆելիքսը լսելով Պողոս Արաքյալի այս քարոզը, այդ առաքինության, ժուժկալության վերաբերող, ինչ է ասում Ֆելիքսը։ Ասում է դու հիմա գնա, երբ ժամը լինի, քեզ կկանչեմ։ Այսինքն հիմա դրա ժամանակը չի։ Հիմա ես պատրաստ չեմ բարոյականության քարոզ լսելու։ Բնականաբար Պողոսն էլ գիտեր Ֆելիքսի այդ մեղավոր ընթացքը եւ բարոյականության կոչ անելով հանդերձ ակնարկում էր նրա այդ վարքագիծը կամ նրա այդ կեցվածքը եւ բնականաբար սա դատապարտություն էր որպես հնչում Ֆելիքսին եւ Ֆելիքսը խիղճը գուցե խոսեց եւ ասաց հիմա ես պատրաստ չեմ լսելու։ Մյուս կարևոր հանգամանքը, որ արժանի ուշադրության եւ կարծում եմ, որ պետք է իմանանք, Ֆելիքսը խնդիր ուներ հրեաների հետ։ Կեսարիան որպես քաղաք միշտ խնդրո առարկա է դարձել, դա հունական քաղաք է, թե հրեական։ Եվ հրեաներն ու հույները տարիներ շարունակ վիճել են այս հարցի շուրջ, թե այս քաղաքը ումն է պատկանում։ Եվ նույնիսկ կռվել են կամ խժդժություններ են եղել այն աստիճան, որ Ֆելիքսը հրամայում է զորքին կոտորել հրեաներին եւ մոտ 1000 հրեաներ կոտորվում են այդ պատերազմի ժամանակ, ովքեր որ վիճում էին, թե ումն է պատկանում հույների հետ, ովքեր որ վիճում էին, թե ումն է պատկանում Կեսարիա քաղաքը։ Հիմա
Ֆելիքսը մի տեսակ վախ ուներ հրեաներից, որ չբողոքեն կայսր, որովհետև եթե այս մասին մենք էլի խոսել ենք, որ հռոմեական կայսրության մեջ առանձին, այսպես գավառներում ու նահանգներում կարգված կառավարիչների առաջ կարևոր խնդիր էր դրած, որ այդ տարածքներում, իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքներում լիներ հնարավորինս անդոր եւ ներքին ազգամիջյան կրոնական որևէ պառակտումներ եւ խժդժություններ չլինեին։ Բայց Ֆելիքսը, հիշում եք, մենք նախորդ անգամ նաև խոսեցինք նրա մասին, որ Ֆելիքսը հոգեբանությամբ ստրուկ էր, այսինքն վախկոտ, որևէ բան նախաձեռնող չէր եւ Ֆելիքսը իր գործի, իր ծառայության կամ իր կուսակալության ընթացքում բավականին բողոքների առիթ է տվել եւ հիմա ինքը վախենում էր նրանից, որ հրեաները չբողոքեն կայսր, նրա ոչ այսպես պարտաճանաչ կամ ոչ պրոֆեսիոնալ կառավարման հետ կապված։ Եվ փորձեց սիրաշահել Ֆելիքսը հրեաներին, մանավանդ երբ որ 1000 հոգի եւ ավել հրեա էր կոտորել, բնականաբար ուներ այդ մտավախությունը, փորձեց սիրաշահել եւ Պողոս Արաքյալին բաց չթողեց, չարձակեց, մտած վախենալով հրեաներից, որ այսպես նաեւ կսիրաշահեմ եւ չեմ բողոքի հրեաները, բայց իհարկե դա չօգնեց։ Թեև Պողոս Արաքյալը շուրջ 2 տարի մնաց բանտում, բայց ամեն դեպքում հրեաները ի վերջո բողոքեցին կայսեր Ֆելիքսի համար եւ Ֆելիքսը իր պաշտոնից ազատվեց։ Այս ամբողջ պատմության մեջ մենք եւ ոչ միայն այս ամբողջ պատմության մեջ Գործք Առաքելոցում մենք այսպես կարմիր թելով անցնում է Պողոս Առաքյալի օրինակը եւ կերպարը, ինչպիսին պիտի լինի քրիստոնյան։ Լավագույնս դա տալիս է մեզ, այդ օրինակը տալիս է մեզ Պողոս Առաքյալը, այն քաջությունը եւ անընդհատ առաջ գնալու, անընդհատ պայքարելու, անընդհատ դեպի առաջ քայլելու այդ ձգտումը, որը որ մենք տեսնում ենք Պողոս Առաքյալի մոտ, անկախ նրանից հիվանդ է, հոգնած է, տկար է, դժվարություններ կան թե չկան, բայց միշտ ձգտումը դեպի առաջ։ Եվ մյուս կողմից տեսնում ենք մարդկանց, ովքեր որ առնչվում են այս կամ այն կերպ Պողոս Առաքյալի հետ եւ դրսեւորում նաեւ երբեմն դրսեւորում հակառակ որակները։ Դրանցից մեկը օրինակ ասենք Ֆելիքսն էր, ով լսելով բարոյականության, առաքինության այդ քարոզը, ասաց, որ հիմա պատրաստ չեմ, բառացիորեն չասաց պատրաստ չեմ, բայց չլսեց, որովհետև դրա ժամանակը չէր։ Ճիշտ այս օրինակը մարդկային տեսակի այս օրինակը մենք հանդիպում ենք նաև այսօր մեր օրերում եւ դա կարծեք թե հարազատ է մեզ յուրաքանչյուրիս։ Երբ որ մեր խիղճը սկսում է մի քիչ ավելի բարձր խոսել, մենք սկսում ենք լռեցնել, ասում ենք հետո կլսենք։ Սա նշանակում է պատասխանատվությունից խուսափել իրականում։ Առհասարակ հոգևոր կյանքում քրիստոնեության մեջ կարծում եմ, որ յուրաքանչյուրիս էլ ծանոթ է այդ հոգեվիճակը, երբ որ մենք անընդհատ փորձում ենք պատասխանատվությունից խուսափել։ Գիտեք, պատասխանատվությամբ ապրելը մեզ չի ազատում մեղքեր գործելուց։ Գուցե շատ դեպքերում կօգնի, որ մենք այս իրավիճակներում մեղքեր կամ սխալներ չգործենք, բայց երաշխիք չկա, որ եթե դու պատասխանատվությամբ ապրում ես, դու երբեք չես սայթակի, գուցե եւ գիտակցաբար որևէ սխալ բան չես անի, բայց թեկուզ եւ ենթագիտակցաբար կամ անգիտակցաբար մարդ ենք, բոլորս էլ ունենք որոշակի տկարություններ եւ հնարավոր է, որ մենք ընկնենք որոշակի սխալների մեջ, բայց պատասխանատվությունը մեզ օգնում է ոչ թե որ ընդհանրապես մեղքեր չգործենք, այլ օգնում է այդ մեղքերը հաղթահարելուն։ Մենք շատ հաճախ այս ճանապարհին փորձում ենք լրացնել մեր խղճի ձայնը, ասելով որ հիմա պատրաստ չեմ։ Մենք շատ հաճախ Աստծո հետ ենք այսպես վարվում։ Երբ որ մենք գիտենք, որ ես պիտի լսեմ Աստծո ձայնը, Սուրբ Գիրքը ընթերցեմ, աղոթք բարձրացնեմ առ Աստված, մասնակցեմ պատարագներին կամ շամերգություններին,
ասում ենք դե լավ, հիմա ժամանակը չի, որտեղ մենք ունենք հոգսեր, աշխարհիկ մտահոգություններ, որոնք այդ պահին մեզ ավելի հաճելի են, որոնք այդ պահին մեզ ավելի կարևոր են թվում եւ միշտ մտածում ենք թե հոգեվորի մասին կամ հանդերձյալ կյանքի մասին կամ մեռելների հարության մասին մենք վաղը կմտածենք, մի օր կմտածենք։ Այս ամենամեծ սխալն է, որ քրիստոնեական կյանքում, հոգեվոր կյանքում մենք թույլ ենք տալիս։ Այսինքն մենք միշտ մտածում ենք, որ երկնքի արքայության կամ հոգու փրկության մասին մենք դեռ ժամանակ կունենանք մտածելու, փոխարենը ապաշխարության ճանապարհով անցնելու ամեն օր։ Խնդիրը այստեղ ժամանակի հարց չի, խնդիրը հնարավորության հարց է։ Ես չգիտեմ մենք ինչքան ժամանակ ունենք, թե երբ կլինի երկրորդ գալուստը, աշխարհի վախճանը, ոչ մեկս չգիտի։ Այստեղ խնդիրը ժամանակ շահելը չէ, խնդիրը հնարավորությունները ձեռքից բաց թողնելն է։ Այստեղ է խնդիրը, որտեղ ամեն անգամ, երբ որ մենք մի նոր հնարավորություն մեր ձեռքից բաց ենք թողում, մենք մեզանից մի բան կորցնում ենք այդ ճանապարհին։ Իսկ մենք շատ հաճախ պատասխանատվությունն ու պարտականությունը մեր կյանքի շփոթում ենք իրար եւ անում ենք ցավոք սրտի հաճախ դիտմամբ, որտեղ երբ որ մենք դրանք խառնում ենք տեղերը կամ շփոթում ենք այդ արժեքները իրար, արդարանալ ավելի ճակերտներով իհարկե արդարանալը, այդ օբյեկտիվ չի, բայց մեր սուբյեկտիվ կարծիքով արդարանալ ավելի այսպես համոզիչ է ստացվում, որտեղ պատասխանատվությունն ու պարտականությունը, որ մենք ունենք կյանքում, դրանք տարբեր արժեքներ են, տարբեր իրողություններ են։ Պատասխանատվությունը, երբ պատասխանատվության մեջ կա ազատություն, պատասխանատվությունը ծնվում է քո ազատությունից։ Եթե ազատ չես, չես կարող պատասխանատու լինել որևէ իրավիճակում կամ որևէ հարցի վերաբերյալ։ Պարտականությունը մենք այսպես ենք միշտ պատկերացնում, դա այն է, երբ որ անում ենք մի բան, ինչը մեզ հաճելի չի, բայց օրինակ աշխատանքի մեջ, հա, երբեմն անում ենք բաներ, որ այդ պահին չէինք ուզի անել, չենք ուզի աշխատել, չենք ուզի այսինչ բանը ունենալ աշխատանքի ընթացքում կամ այսինչ զբաղվածությունը, մեզ ավելի ձեռնտու է կամ ավելի հաճելի է հանգստանալը, բայց քանի որ աշխատանք է, քանի որ պարտական ենք, պարտավոր ենք, մենք դա անում ենք, ստիպված։ Թեև պարտականության մեջ նաև կան ոչ միայն այնպիսի դրսևորումներ, որ մեզ հաճելի չեն, ինչպես ասենք, քո պարտականությունը երեխայիդ խնամքը, կամ ասենք սովորելը, չէ, նաև կարող է աշխատանքը լինել, չէ, որ դու անում ես սիրով, դու չես անում հակառակ քո կամքի կամ չես անում ստիպված, ընդհակառակը, այսինքն կա եւ այդ դրական եւ բացասական դրսևորումը մեր պատկերացումների մեջ։ Բայց այդ ամենով հանդերձ պատասխանատվությունը պարտականության հետ կապ չունի, թեև մեկը մյուսով կարող են լրացվել եւ մեկը մյուսով կարող են ամբողջական դառնալ, բայց դրանք տարբեր բաներ են։ Իսկ մենք հաճախ խառնում ենք իրար, շփոթ ենք ստեղծում եւ արդյունքում ավելի մենք այսպես արդարանում ենք, երբ որ մենք մեր պարտականությունների կամ պատասխանատվության մեջ պարտաճանաչ չենք։ Իսկ պատասխանատվությունը կյանքում դա քրիստոնեական առաքինություն է եւ որակ է, որը անմիջապես կապ ունի մարդու ազատության հետ։ Դա ոնց որ նույն մեդալի երկու երեսն են։ Առանց ազատության չկա պատասխանատվություն եւ առանց պատասխանատվության չկա ազատություն։ Իրականում, որովհետեւ պատասխանատվությունը կյանքում ծնվում է սիրուց։ Եթե դու սիրում ես, եթե դու որևէ բան քոնն է, դու այս դեպքում արդեն այդ պատասխանատվությունը ոչ թե դրսից թելադրված մի իրողություն է, այլ քո ներքին պահանջն է։ Չէ, եթե մի բան դու քոնն ես համարում, դա կլինի որևէ մարդ, դա կլինի որևէ պարտականություն, որևէ զբաղմունք, որևէ առաքելություն, որին որ դու կոչված ես։ Եթե դա քոնն է, դու այդ դեպքում արդեն խնդիր չունես անպատասխանատու լինելու։ Եթե դու դա սիրում ես, եւ այդ սերը իմաստավորում է, այդ եւ քո առաքելությունը, եւ այն ինչով դու զբաղվում ես։ Եթե այլ կերպ ասեմ, հա, պատասխանատվությունը, երկխոսությունը ինքդ քեզ հետ։ Եվ այդ երկխոսության արդյունքում դու ինքդ քեզ ես կերտում, ինքդ քեզ ես սրբագրում, ինքդ քո մեջ քո մարդկային տեսակն ես բյուրեղացնում։ Իսկ այդ երկխոսությունը շատ կարևոր է,
Այո, այսօր շատ մարդիկ երկխոսում են իրենց հետ։ Այս բանը լավ արեցի, այս մյուս բանը վատ արեցի, կարող է այս բանը այսպես անել, կարող է այն բանը այնպես անել։ Այդ երկխոսությունը բոլորս ունենք։ Բայց որքանով այդ երկխոսության մեջ կա այդ պատասխանատվությունը, թե ուղղակի երկխոսում ենք ընդամենը երկխոսելու համար, ընդամենը մեր ժամանակը լցնելու համար, պարապ ենք մնացել, ուրիշ բան չունենք անելու, կամ մենք երկխոսում ենք, որպեսզի այդ երկխոսության արդյունքում ծնվի այն մարդը, որը իրականում կա մեր մեջ, աստվածային պատկերը բյուրեղացվի, որը որ ունենք յուրաքանչյուրս։ Հետևաբար կերտել սեփական անձը, ինքդ քեզ վերածնել ամենօրյա մեր առաքելություն է, սա ապաշխարության նպատակն է, սա ապաշխարության խորհուրդն է նաև ենթադրում, ուրեմն սա ակնկալվում է, որ մարդը պիտի ապրի ստեղծագործ կյանքով, ինքը իրեն ստեղծագործի եւ ոչ միայն ինքն իրեն, այլ բարիք ստեղծի, այլապես քրիստոնյայի կյանքը իմաստ չունի, եթե քրիստոնյան ապրում է անպտուղ կերպով։ Տեսեք, հիշում եք ավետարանում այն առակ ասում է, չէ, Քրիստոս, ես եմ ոստը, դուք ճյուղերը։ Եթե ճյուղը ոստին կպած չլինի, այդ արմատներից ոստի սնունդ չստանա, պիտի չորանա եւ պտուղ չի տա։ Բայց այդ պտուղը, որը տալիս այդ ճյուղը, ամբողջ ոստինն է, այդ միայն այդ ճյուղինը չի։ Հետևաբար շատ կարևոր է, որ մենք այդ կապված լինենք արմատներին, կապված լինենք ոստին, որ է Քրիստոս, որ է Աստված։ Իսկ Քրիստոսի հետ մեր կապը ո՞նց է տեղի ունենում։ Աստծո խոսքով։ Աստծո խոսքն է այն սնունդը, որով որ մենք սնվում ենք, որով որ մենք զորանում ենք եւ մեր կապը ամուր ու հաստատուն ենք պահում այդ ոստին։ Խոսքը ուղղակի բառերի մասին չի, այլ գործնականում ապրված կյանքն է, երբ որ մենք ապրում ենք Աստծո պատգամների համաձայն։ Գիտեք, մեր կյանքում շատ են լինում խնդիրներ։ Մենք անընդհատ կանգնում ենք որոշակի խնդիրների առաջ, բայց մենք այդ խնդիրներին պիտի կարողանանք լուծում տանք, ոչ թե այս պատմության մեջ Ֆելիքսի նման ասել, որ ես հիմա պատրաստ չեմ, հետո կլսեմ ձեզ։ Մենք շատ հաճախ այդպես ենք անում։ Կա որոշակի խնդիր, գուցե կոնկրետ այս հատվածում խնդիրը Պողոս Արաքյալի հետ կապված Ֆելիքսի անձնական հարցը չէր։ Ասենք, ինչ որ անձնական հարց չէր, հա? Ինչ որ մարդ էր, որին պիտի դատեր կամ չդատեր, բայց այստեղ մենակ դատել չդատելու հարցը չէր։ Պողոս Արաքյալին դատելով Ֆելիքսը պիտի իրեն էլ դատեր։ Իր մեջ էլ ինչ որ արժեքներ պիտի վերանայեր, ինքը չգնաց դրան։ Հետևաբար կյանքում կարող են լինել խնդիրներ, բայց այդ խնդիրները պետք է լուծել։ Այսօր էլ շատ հաճախ մարդիկ ունեն բազմաթիվ խնդիրներ եւ գալիս են եկեղեցի իրավացիորեն, ակնկալելով, որ Աստծո օգնությամբ իրենց խնդիրները կլուծվեն։ Բայց եթե կարծում ենք, որ եկանք մեր խնդիրների բեռը, ծանրությունը թողեցինք եկեղեցում Աստծուն, ու մենք գնանք մեր գործերով, դե Աստված է թող որոշի, ո՞նց է մեր հարցերը լուծում, այդպես չի լուծվում։ Մեր խնդիրները մենք պիտի լուծենք Աստծո օգնությամբ, բայց մենք պիտի լուծենք, որովհետև այստեղ հենց նաև դրսևորվում է պատասխանատվությունը։ Յուրաքանչյուրիս պատասխանատվությունը մեր կյանքի նկատմամբ։ Իսկ այդ պատասխանատվությունը սնվում է մի շատ կարևոր որակից մարդկային, որոշում կայացնելու ընդունակություն, որը շատ հաճախ չունենք։ Այսօր ես շատ հաճախ մեր ժողովուրդը, մեր հավատացյալները ակնկալում են, եկանք եկեղեցի, մեր պրոբլեմը, խնդիրը Աստծուն ներկայացրեցինք, Աստված թող որոշի ոնց է լուծում մեր խնդիրը։ Այդպես չի լինում։ Աղոթքը, որ մենք բարձրացնում ենք, ասում ենք Տեր Աստված, ես ունեմ այսինչ խնդիրը, խնդրում եմ, ինձ էս տուր, ինձ են տուր, ինձ են տուր։ Կարող է մենք վատ բան չենք ուզում Աստծուց, բայց աղոթքը մոգական բառեր չեն, որ ասեցինք մեր կյանքը այդ բառերի ազդեցությամբ ոչ։ Աղոթքը գործնական կյանք է եւ այն ինչ որ մենք խնդրում ենք Աստծուց, մենք ինքներս դրան պիտի փորձենք հասնել, բնականաբար Աստծո շնորհով եւ Աստծո օգնությամբ, բայց այդ անելու համար պիտի որոշում կայացնել սովորենք, պիտի կարողանանք։
ասենք, գիտեք, շատ հաճախ աբսուրդի է հասնում այն իրավիճակը, երբ որ մարդը գալիս է ասում է Տեր այր ես այսինչ մեղքն եմ գործում, ինչ անեմ, որ չգործեմ։ Ես անկեղծ ասած զարմացած նայում եմ մարդու դեմքին, մտածելով թե ինչ է ուզում ես մարդը, որ ես հիմա ասեմ։ Ասենք մի հատ կախարդական բառ ասեմ, եւ այդ մարդն էլ կրկնի եւ էլ այդ մեղքը չգործի։ Այդպես չի լինում։ Չես ուզում գործես, մի գործի։ Որոշում կայացրու, որ դու այս մեղքը չես գործելու, վերջ։ Ամենաուղիղ ճանապարհը եւ պատասխանատու ճանապարհը այդ որոշում կայացնելն է։ Մենք ակիրեք այնքան կարող է հիմա զավեշտալի թվա, բայց պրակտիկ գործնական մակարդակի վրա հավատացեք այդպես է։ Ինչքան մարդ այսօր գալիս է եկեղեցի իր խնդիրներով, մտածելով, որ միայն իր խնդիրների մասին խոսելով, Աստծո հետ կամ քահանայի հետ իր խնդիրների լուծումը պետք է գտնի ինչ-որ մոգական ճանապարհով, ինքը ոչինչ չանելով։ Կնեք, եթե դուք մեղք եք գործում ու հասկանում եք, որ դա մեղք է, ուրիշ ճանապարհ գոյություն չունի, ամբողջ Սուրբ Գիրքը անգիր արեք, թերթեք, փորձեք գտնել տարբերակներ, չեք գտնի ուրիշ տարբերակ, քան այն, որ որոշում կայացրու, որ չպետք է անեմ, վերջ։ Այս է ամենաուղիղ եւ ամենահստակ ճանապարհը։ Մեր ֆիզիկական, նյութական կեցության մեջ մենք այդպես ենք վարվում։ Սա չեմ ուզում, չեմ անում, որտեղ դա մեր մաշկին է կպնում։ Չէ՞, երբ որ մենք միտեղ գիտենք, որ պիտի գնանք, այդտեղ նստելը անհարմար է, կամ էս ինչ բանը մեզ վնաս է, մենք չենք անում։ Որոշում կայացնում ենք այստեղ, որտեղ դա մեր մաշկին է դիպչում։ Դա մեզ ցավ է պատճառում։ Իսկ հոգևոր կյանքում այդպես չի։ Մտածում ենք, թե ինչ որ այնտեղ երկնային, վեր երկնային ինչ որ այսպես ազդեցություններ, աստղերի դասավորությունը մեզ կօգնի, որ մեր կյանքը փոխվի։ Այդպես չի, մենք այստեղ է, որ չափազանց շատ սխալվում ենք։ Ադամի մեծագույն խնդիրը ո՞րն էր։ Ոչ թե որ կերավ արգելված պտուղը, չլսեց Աստծուն։ Դա խնդիր է, այո։ Բայց պրոբլեմը մեծագույն դա չէր։ Պրոբլեմը այն էր, որ պատասխանատվությունը իր վրայից գցեց։ Չվերցրեց պատասխանատվություն ասելու այո, Տեր Աստված, ես մեղավոր եմ, ների ինձ։ Մեծագույն խնդիրը Ադամի սա էր։ Կամ պատասխանատվությունը մեզ տալիս է հնարավորություն եւ սիրելու, եւ ազատ լինելու։ Առանց այս արժեքների չկա քրիստոնեություն, որտեղ միայն այս դեպքում հնարավոր է մեր սխալները շտկել։ Եթե մենք մեղքեր ենք գործում, եթե մենք սխալներ ենք անում, աշխարհի վերջը չի։ Այն որ մենք նստում ենք ու ողբում ենք, վայ, այս ինչ վատ բան արեցի ու դրանից մեր կյանքը չի փոխվում ու չենք կարողանում որոշում կայացնել, որ եթե մեղքը գործել եմ եւ հիմա ողբում եմ այդ գործածս մեղքի համար, լավ է որ ողբում եմ։ Բայց վատ է, երբ որ անընդհատ ողբում եմ ու որոշում չեմ կայացնում այդ մեղքի հետ կապված։ Այդ նշանակում է այդ անընդհատ ողբալը, սքալը, հույս չունենալը փրկության, հենց դա նշանակում է, որ մենք չենք ուզում պատասխանատվությամբ ապրել մեր կյանքը։ Լավ է, որ մենք սխալներ չանենք, բայց հասկանալի է, որ այդպես չի լինում։ Հիմա իրականությունը այդպեսին չի, որևէ մեկիս կյանքի իրականությունը այդպեսին չի։ Բայց պատասխանատվությունը, սերը եւ ազատությունը, երբ որ միանում են իրար, իբրև մեկ ամբողջական արժեք դրսևորվում են, տալիս են մեզ հնարավորություն այդ սխալը մեր մեղքը շտկելու եւ ոչ միայն մեղքը շտկելու, այլ բարիք ստեղծելու, ստեղծագործ կյանքով ապրելու։ Որտեւ մեղքը հաղթահարվում է պատասխանատվությամբ։ Արել ես այս ինչ բանը, ընդունիր, որ դու այդքան վատն ես, որ դու այդ բանը արել ես եւ որոշում կայացրու շտկելու, փոխելու քո կյանքը։ Այս է ամենակարևոր բանաձևը։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք քրիստոնեության մասին եւ քրիստոնեական արժեքների մասին ու մտածում թե անընդհատ երկնքից ինչ որ այսպես վեր երկրային ինչ որ զորություններ պիտի իջնեն, որ մեր կյանքը փոխեն, որ մեզ առաջնորդեն, նման բան
այդ ամենամեծ խաբկանքն է։ Այն ինչ որ մենք երկնքում փնտրում էինք որպես օգնություն, երկրի վրա է։ Քրիստոս միշտ մեզ հետ է։ Քրիստոս մեզ չլքեց եւ միշտ մեր կողքին է։ Այնտեղ պետք չի փնտրել։ Այստեղ մեր կողքին պիտի փնտրել Քրիստոսին։ Եվ սխալ է այն կարծիքը մարդկանց, որ շատերը կարծում են, որ քրիստոնեությունը խոսում է ինչ-որ շատ բարձր արժեքների մասին, որոնց պետքա ձգտել, բայց չհասնել, որտեղ դրանք անհասանելի են։ Մոտավորապես այսօրվա յուրաքանչյուր քրիստոնյայի հավատացյալի հարցրեք, ո՞րն է քրիստոնեության նպատակը։ Եթե ասի հոգու փրկություն, եթե խոսի բարձր բարոյական արժեքների մասին, բայց նաև կասի այնպես, որ դու կզգաս, որ դրանք անհասանելի արժեքներ են։ Դե փորձում ենք։ Գիտեք, փորձել պետք չի ոչինչ քրիստոնեության մեջ։ Եթե մենք այսպես ենք մտածում, որ փորձենք, կստացվի, չէ, այդպես չի լինում։ Այդպես քրիստոնյա երբեք չեն դառնում։ Գիտեք, քրիստոնեության մեջ շատ կարևոր մի հատ սկզբունք կա, որ մենք կողքով ասում ենք կամ չենք նկատում։ Սխալ է կարծել, որ հավատքը, հոգևոր կյանքը խոսում են բարձր բարոյական արժեքներից, որոնց երբևէ հնարավոր չի հասնել։ Ոչ։ Այդ բոլոր արժեքները, որոնք որ մենք փնտրում ենք այդքան բարձր տեղերում, իրականում այսօր մեր կողքին է, մեր կյանքում է։ Քրիստոնեությունից ավելի պրակտիկ կրոն, հավատք երբեք չեք գտնի, որ իրականության հետ այսքան սերտաճած է, այսքան կապված է մեր իրականության հետ։ Լեք շատ գործ, նույն Քրիստոսի օրինակը նայեք, հենց Քրիստոսը, թվում է օրինակ ասենք, երբ որ Քրիստոս ասում է, պիտի սիրես, մեր մոտ պրոբլեմ է առաջանում, ինչպես ես սիրեմ, եթե ես մարդուն չեմ կարողանում տանել, երեսը չեմ ուզում տեսնել ես մարդու, ես ոնց կարող եմ սիրել, դա անհնարին է։ Գիտեք, մենք այսօրվա իրավիճակը ունենք, հենց մենակ դրա համար, որտեղ մտածում ենք սիրելը շատ այսպես բարձր մի արժեք է, որ դա հնարավոր չի։ Ինչ է նշանակում սիրել։ Նախ երևի ստեղից սկսենք։ Սիրել նշանակում է նկատել, որ քեզնից բացի էլի մարդ կա քո կողքդ։ Դու չես աշխարհում մենակ։ Աշխարհը քո շուրջը չի պտտվում։ Սիրել նշանակում է կողքինի տեսնել, նկատել, անտարբեր չլինել այդ կողքինիդ նկատմամբ եւ ուզենալ դիմացինին ավելի լավը տեսնել։ Էս է սերը։ Եթե կուզեք, գործնականում սա էր։ Չէ՞ որ այս նույն բանը արեց Քրիստոս։ Ոչ մեկի կողքով անտարբեր չանցավ։ Եվ Քրիստոս ոչ մեկին սեր չխոստովանեց։ Բայց ոչ մեկի կողքով անտարբեր չանցավ, նկատեց մարդկանց, դա կլիներ ամենավերջի մեղավորը, դա կլիներ մարդը, ով իրեն համարում էր ամենաառաջին արդարն էր, կապ չունի, ում որ հանդիպեց Քրիստոս, որևէ մեկին չար համարեց ու չանտեսեց։ Հիշեք անառակ կնոջ օրինակը, որին հանդիպեց Քրիստոս։ Աշխարհի բոլոր իմաստուններին, եթե այդ պահին բերեիր կանգնեցնեիր, ասեր, այս իրավիճակից ո՞նց դուրս գանք։ Չէին կարող։ Աշխարհի ամբողջ իմաստությունը, եթե համախմբեիր, այդ իրավիճակին լուծում չէր կարող տալ։ Շատ պարզ հստակ խնդիր էր դրված։ Օրենքը պահել, թե չպահել։ Քարկոծել այդ կնոջը, որ ըստ օրենքի ենթադրվում էր, խախտել օրենքը։ Կամ հրեական օրենքը չպահել, կամ սիրո օրենքը չպահել։ Ընտրության առաջ էր կանգնած Քրիստոս։ Ու հայտնի է բոլորիդ Քրիստոս ինչ արեց։ Շատ պրակտիկ կյանքից հստակ որոշում կայացրեց։ Ով անմեղ է, թող քարկցի։ Ոչ մի իմաստուն մարդու մտքով նման բան չէր անցնի։ Գուցե մարդիկ նստեին հատորներով ուսումնասիրություններ գրեին իմաստասիրական, թե նման իրավիճակի երիտասարդի պատմությունը։ Որ հիշում եք, եկավ ասեց բարի վարդապետ, ինչ անեմ, որ երկնքի արքայությունը ժառանգեմ։ Քրիստոս ինչ ասեց, գնա պահիր օրենքը, տասնաբանյա պատվիրանները, ասեց ես մանկությունից պահում եմ։
ասես դե որ այդպես է գնա ունեցածդ վաճառի բաժանի աղքատներին։ Ու հարց է առաջանում, այս ինչ դաժան ու ինչ անիրականալի խնդիր դրեց Քրիստոս այս երիտասարդի առաջ, շատ անիրական, ով կարա տես բանանի։ Այն դեպքում, երբ որ մեկ ուրիշ պարագային Քրիստոս Սիմոն Բորոտի տանը, հիշում եք Փարիսեցու տանը, որ ասում է Սիմոն բան ունեմ քեզ ասելու, երբ որ Սիմոն ասում է իմ ունեցածից կեսը կտամ աղքատներին կբաժանեմ, Քրիստոս չի ասում լրիվ բաժանի չէ, կեսն էլ բավական էր, որ Քրիստոս Սիմոնին գովար եւ ասեր դու փրկություն գտար, այս տունը փրկություն գտավ։ Կնեք Զաքեոսի, Սիմոնը չէ, Զաքեոսի մասին է խոսքը։ Չասեց Զաքեոս ամբողջ ունեցվածքս կտամ աղքատներին, ասեց այս ունեցվածքից մի մասը կտամ։ Եվ Քրիստոս ասեց այսօր այս տանը փրկություն եղավ։ Իսկ այս դեպքում երիտասարդին ասում է ամբողջ հարուստին, ասում է ամբողջ ունեցածդ վաճառի։ Գիտեք, շատ անիրական կարող է թվալ, բայց խնդրեմը որտեղ է։ Այս երիտասարդը, երբ որ եկավ սկզբում Քրիստոսի մոտ եւ տվեց հարցը, ո՞նց անեմ որ փրկվեմ, ասեց պատվիրանները պահիր։ Պատվիրանները պահելու հստակ պահանջ կար Սուրբ գրքում, օրենքի գրքում, սա էր փրկության ճանապարհը։ Բայց չէ, երիտասարդին ուրիշ բան էր պետք։ Իրականում ոչ թե Քրիստոս անիրական, անելանելի վիճակում գցեց այս երիտասարդին կամ անիրականանալի պայման դրեց, այլ որտեղ երիտասարդը ուրիշ բան էր ուզում։ Երիտասարդը երաշխիք էր ուզում ի սկզբանե, որ ես ուզում եմ այ հենց հիմա վստահ լինեմ, որ ես երկնքի արքայություն կժառանգեմ։ Երիտասարդի ուզածը սա էր, ինքը հստակ երաշխիքներ էր ուզում Քրիստոսից։ Եվ Քրիստոս շատ հստակ ասաց, ուզում ես կտամ այդ երաշխիքը մի պայմանով։ Ինչ ունես չունես թող վաճառի արի իմ հետևից, միշտ իմ հետ եղի, միշտ ես քո կյանքում պիտի ներկա լինեմ, միայն այդ է երաշխիքը։ Խնդրեմ, կարող ես արի, չէ՞։ Ուրեմն գիտեք, մենք կանգնած ենք ընտրության առաջ։ Քրիստոս մեզ երբեք չասեց ես ձեզ երաշխիքներ կտամ։ Քրիստոս ասեց ապրեք այսօր հիմա, այս սկզբունքով, այս պահին։ Արեք այն ինչ որ այս պահին կարող եք անել։ Ու դրա համար մեզ տրված է պատգամներն ու պատվիրանները։ Պահեք այդ պատվիր, ինչ կլինի հետո, չեմ խոստանում։ Այսօրվա ձեր, չէ, մենք այսօր մեզ այսօրը բավարար չի։ Մենք ուզում ենք հետոյի համար երաշխիքներ ունենալ։ Եթե այդքան բարձր է մեր ձգտումը, խնդրեմ, նաև բարձր է պահանջը, այն ինչ դու պիտի զոհես։ Բայց Աստված այսպիսի ճանապարհ մեզ սա Աստծո կամքը չէր, կամ այս չէր, որ Քրիստոս մեզ ճանապարհը չէր, որ մեզ Քրիստոս ցույց սովորեցնում էր։ Քրիստոս ասում էր ապրի հիմա եւ այստեղ, այս պահին։ Իսկ դրա համար բավարար էր, որ դու ընդամենը պահեիր Աստծո պատգամներն ու պատվիրանները։ Այս էր ամբողջ խնդրեմը։ Հասկանում եք, երկու դեպքում էլ Քրիստոս երիտասարդին տալիս է չափազանց գործնական լուծում հարցի։ Ուզում ես փրկվես, այս է ճանապարհը, պահիր պատվիրանը, դա քո ուժերի սահմաններում է։ Ուզում ես երաշխիք, ավելին ես ուզում, երաշխիք ես ուզում, խնդրեմ, միշտ ինձ հետ պիտի լինես։ Այս է միակ երաշխիքը, որ դու ուզում ես վստահ լինես, որ դու կփրկվես, միշտ պիտի իմ հետ կլինես։ Ես քո կյանքում միշտ պիտի ներկա լինեմ։ Կամ ասենք Քրիստոսի հրաշքները։ Թվում է, թե պիտի հրաշքի մասին ենք խոսում, ինչ-որ գերբնական բաների, իրողությունների մասին պիտի խոսենք, ինչ-որ գերբնական դրսևորումներ մեր կյանքում։ Բայց Քրիստոս որևէ դեպքում հրաշք չգործեց մարդկանց իր վերերկրային զորությունով զարմացնելու համար։ Քրիստոս հրաշք գործեց, երբ որ տեսավ դրա կարիքը։ Հացի բազմացումը։ Հրաշքը գիտեք որտեղ է հացի բազմացման պատմության մեջ հրաշքը որտեղ է, որ Քրիստոս գտավ հնարավորություն մարդկանց կերակրելու։ Ոչ թե որ այսօր մարդիկ գլուխ են ջարդում, թե այդ երբ որ պահին հացը բազմացավ, զամբյուղի մեջ օրտնելու պահին, թե կտրելու գիտեք, այնքան պարապ քննարկում ասա, թե երբ այդ հացը որ պահից սկսեց այդ 5 հացը եւ 2 նկանակը, 2 ձուկը բազմանալ։ Այնքան պարապ քննարկումը անպտուղ։ Կարևորը փաստն է,
որ Քրիստոս գտավ հնարավորություն 5000 հոգու կերակրելու։ Մենք այսօր մեր ձեռքի տակ ունենք որոշակի այսպես հնարավորություններ, բայց չգիտենք դա ում տանք։ Չենք կարողանում ինչ-որ մեկին տալ, չենք ուզում տալ։ Հակառակ դրա։ Կամ առաջի հրաշքը, որ Քրիստոս գործեց, ջուրը գինի դարձրեց։ Հրաշքը այստեղ կայանում էր հենց այնտեղ, որ Քրիստոս արձագանքեց մարդկանց կարիքին։ Ասեց ժամանակը չի, բայց արեց այդ հրաշքը։ Ասեց իմ ժամանակը դեռ չի եկել, բայց կարիք ունեին մարդիկ։ Ինքը այդ կարիքի նկատմամբ անտարբեր չգտնվեց։ Էս է հրաշքը մեր կյանքի։ Գիտեք, սովորաբար անդրադառնալով մյուս կարևոր, արժեքին ու պատգամին, սեր, որ ինչի մասին խոսում է Քրիստոս։ Շատերին այսօր թվում է այն սերը, որը Քրիստոս մեզ պատվիրում է, պատգամում է, շատ այսպես վերացական է եւ անիրական։ Ինչպես դա հնարավոր է։ Սիրել մեկին, ում չես ուզում տեսնել, ում հետ չես խոսում, կամ եւ այլ։ Ում քեզ թշնամի կամ հակառակորդ ես համարում։ Նորից եմ ասում, սիրել չի նշանակում բոլորին գնալ ու սեր խոստովանել։ Սիրել նշանակում է քեզանից բացի ուրիշին նկատել, որ այս աշխարհում դու չես մենակ։ Ու ամենակարևոր մարդը դու չես այս աշխարհում։ Սերենը, երբ որ դու պատրաստ ես տալու։ Անկախ նրանից դիմացինը քեզ դուր գալիս է, թե դուր չի գալիս, բայց նա էլ մարդ է։ Հենց մենակ այդ գիտակցում, որ այդ դիմացինի համար էլ Քրիստոս իր կյանքը տվեց։ Այստեղից է սկսվում սերը, որ դիմացինն էլ Աստծո պատկերով է։ Այո, ես հասկանում եմ, աշխարհը չար է։ Եվ օր-օրի այդ չարություն աշխարհում ավելի է զորանում։ Այսօրվա աշխարհը սարսափելի է։ Համենայն դեպս գոնե մեզ համար, հայերիս համար։ Գիտեք, ամենամեծ խնդիրը այն է, որ այդ ամբողջ աշխարհում տիրող այդ մեծ չարության դիմաց մենք այս փոքրիկ ազգ լինելով չենք կարողանում իրար սիրել։ Ու մենք մտածում ենք, որ բերավ, այս մի խումբ, այս մի փոքրիկ ազգով, եթե մենք իրար սիրենք, աշխարհում ինչ կփոխվի։ Ես չգիտեմ աշխարհում ինչ-որ բան կփոխվի, թե չէ, բայց մեր կյանքում ինչ-որ բան կփոխվի։ Այդ սերը շատ ավելի ուժեղ է, քան թե այդ ամբողջ աշխարհի չարիքը։ Մենք եթե սա հասկանանք, մենք այդ չենք կարողանում անել։ Բայց զարմանալիորեն մենք բողոքում ենք աշխարհի չարությունից, թե այս աշխարհը ինչքան չար է, ինչքան անարդար է։ Բայց ախր ամենամեծ անարդարությունը այն է, որ մենք այսօր իրար չենք կարողանում սիրել։ Մի փոքր ազգ ենք մնացել։ Անընդհատ կորցնում ենք, անընդհատ վատնում ենք, անընդհատ այդ կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած, օր-օրի էլ ինչ ենք կորցնելու, էլ ում ենք կորցնելու, էլ ինչ նոր զինվոր են բերելու։ Անընդհատ մենք այս խնդրի առաջ ենք այսօր կա, ու մենք բողոքում ենք, թե ինչքան չար է աշխարհը։ Լավ բողոքելով աշխարհը ավելի լավը չի դառնում։ Մենք ի վերջո պիտի սովորենք սիրել իրար։ Սիրել, նորից եմ ասում, գիտեք, կարող է հարևանիս ճաշակը ինձ դուր չի գալիս, կամ կողքիս կանգնած մարդը մի քիչ բարձր է խոսում, մի քիչ այնպես չի խոսում, մի քիչ շարժուձև այնպիսին չի, ինչպես ես եմ ուզում, հետո ինչ։ Իսկ ով ասեց, որ իմ ձայնը, իմ շարժուձևը բոլորին դուր է գալիս, կամ մեկին չի նարդայնացնում։ Հասկանում եք, մենք էլ մարդ ենք եւ մեր կողքին էլ մարդ է։ Մենք կարող ենք իրար ցանկանալ, լավ, եթե ես չեմ կարող դիմացնի ինչ-որ լավ բան անել, գոնե ցանկանամ, որ այս մարդը ավելի լավը լինի իր կյանքում։ Թող լինի, ինչի չլինի։ Եթե առավել եւս եթե կարող եմ օգնել, ինչի դա չանեմ։ Գիտեք, այս սիրո մասին է խոսքը, որը չափազանց գործնական է։ Եթե մենք կարողանայինք ազգովի այսպես իրար սիրել, ոչ թե իրար սեր խոստովանել, ոչ թե ասել ես մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, մենք աշխարհի ամենաիմաստուն, ամենախելացի ազգն ենք, այս հայ է, նա հայ է, նա հայ, չէ, ընդամենը նկատենք, որ այս կողքինս էլ է հայ, այս կողքինս էլ է մարդ, այս կողքինս երեխա է, այս կողքինս տղամարդ է, այս մեկը կին է, այս մեկը մայր է, այս մեկը հայր է, ընդամենը նկատենք իրար։
Էսի հո հնարավոր է։ Եթե մենք կարողանայինք այսպես համախմբվել ու իրար սիրել, այս իմաստով, այսօր մենք եւ պատերազմ հաղթող կլինեինք, այսօր մենք բոլոր այսօրվա մեր խնդիրները չէինք ունենա, այս կորուստները չէինք ունենա, եւ այսպես գլխիկոր, հիմա էլ կանգնել են գլխիկոր, չգիտենք ինչ անենք։ Իրականում, որովհետեւ միշտ մտածել ենք, սերը այնքան անիրական է, որ մենք հնարավոր չի դա, դրա համար էլ այս իրավիճակում ենք։ Քրիստոս ոչ մի բան մեզ չսովորեցրեց, ոչ մի պատգամ մեզ չտվեց, որը հնարավոր չէ իրականացնել։ Սա միշտ պետք է հիշել։ Այսքանը, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Լավ, եթե չունեք, տեսնեմ, եթե էլեկտրոնային տարբերակով չկան մեզ հարցեր ուղված, կարծեք թե չէ։ Լավ, աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված, ընթովանյավ, սուրբ եւ պատվական խաչիկո, փրկյա, ազատյա, հերևելի եւ հաներևույթ թշնամվույն, արժանավորյա, գոհության փառավոր է լսայր եւ զորթի եւ սուրբ հոգիտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված ձեզ հետ, Ժողովուրդ ջան։